Շնորհակալություն։ Նախ մեր մտահոգությունները մի քիչ ավելի համապարփակ փորձեմ ներկայացնել, որպեսզի հասկանաք։ Նայեք, հիմա առանց դել համատիրությունները խնդիր ունեն փող հավաքագրելու։ Եվ եթե մենք անմեղության կանխավարկածով մոտենանք ոչ թե մեղավորության, որ բոլորը մսխում են այդ փողերը, ապա այն համատիրությունները, որոնք գործ էին անում, այլևս չեն կարողանալու հավաքագրել գումարներ, որպիսի գոնեին գործը, որ անում էին անեն։ Արդյոք զրուցել եք որևէ համատիրության ղեկավարի կամ ղեկավարների հետ, քննարկել եք այս հարցը և լսել եք արդյոք նրանց մտահոգությունները, մեկ։ Եվ երկրորդ, երբ որ դուք նշում եք մի հատ հասկանան, քանի հոգի է վճարում, չի վճարում, այսօր էլ հարցման միջոցով հնարավոր է դա իրականացնել։ Մի տարի առաջ մեր կուսակցության Երևանի խորհուրդը արել էր, և իհարկե գումարների մեծամասնությունը ծախսում էր աշխատավարձերի վրա և համատիրության պետի աշխատողների, բայց փոխանցումը վանելու դեպքում նույնն է լինելու։ Ուզում հասկանալ, ինչու չեք ուզում սպասել, որպեսզի համապարփակ մշակված տարբերակը գա, նոր դրանից հետո տեսնենք, եթե սա պետք լինի ավելացնել։ Այս երկու հարցին խնդրում եմ պատասխանել։ Առաջի հարցի վերաբերյալ ուզում եմ ասել, որ այո, հանդիպել ենք, զրուցել եմ, քննարկում ունեցել ենք, և համատիրության ղեկավարների մեծ մասը այս օրենքի հետ կապված իրենց դժգոհությունն է հայտնել։ Ես նրանց դժգոհությունները կբաժանեմ երկու խմբի։ Առաջի խումբը դժգոհություն էր հայտնում, որ գումարները չեն կարողանում հավաքագրել, իսկ երկրորդ խումբը դժգոհություն էր հայտնում, որ գումարների ծախսման մեթոդները, օրենսդրական փոփոխությունների կարիք կա, որպեսզի ավելի արդյունավետ ծախսվի։ Այսինքն գումարների հավաքագրման հետ կապված ես բացարձակ համաձայն չեմ ձեզ հետ, որ ասում եք դժվարություն կունենա հավաքելու, բացատրեմ թե ինչի։ Երբ որ այն ժամանակ տնից տուն ընկած համատիրության աշխատողները չարչարվելով այդ գումարները մի մասը տալիս էր, մի մասը չէր տալիս, հիմա երբ որ լինի բանկային հաշիվ, այլ վճարներ կատարելու հետ միասին, այսինքն էլեկտրաէներգիայի, չգիտեմ, ջրի վարձի և այլն, քանի որ բնակության մեծամասնությունը միանգամից իր պարտավորությունները պետության հանդեպ վճարների հետ կապված մարում է, այս կտրվածքով մենք ակնկալում ենք, որ էֆեկտիվությունը վճարների գանձման ավելի կբարձրանա, ոչ թե քիչնի։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Գորգիսյան։ Շնորհակալություն։ Իրականում նպատակները, որ ասում եք, շատ լավն են, ուղղակի մեր մտահոգությունը այն է, որ բերված խնդրի լուծումը այնքան էլ չի նպաստելու այդ նպատակներին հասնելու։ Եվ կարևոր բան, ինչ անդրադարձակ, ինչու չենք սպասում, որ եթե ասում եք կառավարությունը մշակում, որ կա նաև, ես հիշում եմ, դեռևս Արտակ Զեյնալյան նախարարի ժամանակ կար մշակված նախագիծ, որը մենք այդպես էլ չունեցանք ազգային ժողովում քննարկելու հնարավորություն։ Ինչու չեք սպասում, դա գա, որովհետև հիմնարար փոփոխությունների կարիք ունենք մենք համակարգում, հիմնարար փոփոխությունները անենք, նոր հետո սկսենք շտկել ինչ-որ դրվագներ, մի գուցե սա նաև այդ կոնտեքստում դիտարկենք, ինչ ենք մենք հիմա ազում թքել կպցնելով ինչ-որ հարց լուծել, եթե գիտենք, որ շուտով գալու են հիմնարար ինչ-որ լուծումներ։ Պարոն Գորգիսյան, նախ թքել կպցնելու հետ կապված խնդիր չկա, այսպես թքել կպցնելու հետ կապված պետք չի, նման որակում պետք չի տալ։ Երկրորդը, այս փոփոխությունը այդ համալիր փոփոխության մի մասն է, ըստ էության այս փոփոխությունը ոչ միայն չի հակասում այդ փոփոխությանը, այլ նաև առաջ քայլ է, քանի որ այս փոփոխությունը կատարելուց մենք նաև այդ աշխատակարգի մշակման ժամանակ գործ ավելի հեշտացնելու ենք։ Սա այդ փոփոխության մի մասն է, շատ կարևոր փոփոխություն, որը մենք քննարկման արդյունքում որոշել ենք այս պահին իրականացնել։ Շնորհակալություն։ Արգիշտի Մեխակյան, անում եք Կարինե։